Ողջույններ, ողջույն։ Ուրեմն մեր երիտասարդ հետևորդներից շատերի խնդրանքով այսօր պատնկարահանում ենք պիցա չելենջ։ Ես գիտեք, որ չեմ դաշում ձեր խնդրանքները եւ բարբերաբար կատարում ենք դրանք, բայց խնդրել եք, որ այս անգամ լինի մի փոքր ավելի, այսպես ուրիշ կերպ, այսինքն մի փոքր մրցութային լինի։ Ուրեմն, ինչ ունենք այստեղ։ Երեխաներն արդեն բոլորը ունեն ամենքը հավասար չափի պիցայի խմոր, եւ ամենքը ունեն եգիպտացորեն, որը բոլորը կարող են օգտվել այդ եգիպտացորենից։ Գլխոնը դիրքո մոտ էլ է։ Եգիպտացորենը եւ պանիրը ու սոուսը բոլորը կարող են օգտվել, բայց մենք այստեղ ունենք գլխավոր 4 բաղադրիչը, այսինքն պատրաստվելու է 4 տեսակի պիցաներ. սալամի պիցա, պանիրով պիցա, սպանախով եւ թունաձկով։ Ուրեմն, ինչ ունենք այստեղ։ Ամեն մի ամանի տակ գրված է 1 հատ թիվ եւ նույն 1-ից 4 թվերը, եւ այստեղ են 1-ից 4 թվերն է։ Հիմա բոլորը կքաշեն, եւ ում թիվը համապատասխան է տակի թվին, ինքը պատրաստելու է այդ պիցան։ Ուրեմն, քանի որ այսպես տարբեր տարիքային են, ժամանակ կոնկրետ չենք տա իրենց, ուղղակի առաջին հաղթողը եւ առաջին ամենա գեղեցիկ ու համեղ պիցա պատրաստողը կլինի չելենջի հաղթող։ Բայց որպեսզի արդար լինի, ես ու պապաներ կասենք մեր կարծիքը, բայց մենք վերջնական մրցանակը չենք տա եւ կթողնենք ձեր մեկնաբանություններին։ Դուք էլի կմեկնաբանեք, գրեք ում կողմից եք, միգուցե ասենք Զոյկան չի վերջացրել, բայց Զոյկան ավելի լավ աշխատ է կամ Ալենը, մի խոսքով, եւ ըստ այդը մյուս արդեն վլոգներից մեկում մենք կամփոփենք։ Հիմա քաշում ենք, ով առաջինն է։ Ես։ Ova 4-ը։ Զոյկան, Զոյկան։ Երեքը։ Էսքես, հավես։ Սալի երկուսը։ Էլեն, ահա։ Այսինքն Էլենը պատրաստում է սալամի պիցա, Ալենը պատրաստում է թուրֆիշ, Զոյկան պատրաստում է շպինատ, Անգելինան է պանիրներով պիցան։ Բայց պետք է պատրաստեք շատ կոկիկ, շատ մաքուր, որպեսզի մենք էլ բոլորս մեկս մեկով փոխանակենք եւ ուտենք, եւ ասենք մեկս մեկից կարծիք թե ուներ ամենալավը։ Դե ի՞նչ։ Սկսեցինք։ Ահա մենք սկսել ենք, գիտեք ամենահետաքրքիրը որն է, որ ոչ մեկին իր ուզած բաղադրիչը չի ընկել։ Անգելինան ուզում էր թունաձկով պատրաստել, Էլենը ուզում էր սպանրովը միայն, Ալենը ուզում էր երշիկովը, դե Զոյկայի համար միևնույնն է, բայց դե սա մրցույթը ու այդ երևի շատ Հա դու կուկուրիս կարող ես, ու երևի շատ լավ եղավ, որ այդպես եղավ։ Ամենքը, այո, լավ կպատրաստեք եւ անհամբեր կսպասեք ձեզ սիրելի պիցային։ Բայց ես դե դուք պատրաստեք, ես գնամ ջեռոցը միացնեմ։ Մի հատ տեսենք հլը Անգելինայինը, Զոյկայինը, ամենավերջնան մի հատ տեսեք ինձ, սիրուն է սարքել։ Իսկ ո՞վ ուտելու քո պիցան։ Ես սարքել քո համար։ Իմ համար է սարքել։ Ապրես, էլ տղունս տենա։ Ապրիմ տղեն, սիրուն լցնում, այլենս մի ժամա պատրաստ է։ Ուրեմն ասենք, որ ամենաառաջինը Էլենն է վերջացրել, շատ արագ աշխատել, բայց Մենակ աշխատել։ Մենակ ինքը իրան, Անգելինան օգնելա Զոյկային ու Ալենին։ Ու Ալենին։ Ահա։ Ալենը մնում է թունֆիշը լցնի, ձուկը լցնի, Զոյկան հլա լցնում ու լցնում է։ Հերիքա, հերիքա, հերիքա։ Քանի դեռ բաղադրիչներ կա, ինքը հլա լցնում է։ Ոս, ոս, sense
Հիմա ջերոցը դականա առաջինը զոյկայիններին է կդնենք, լավ, միջև թե զոյկայինը դնենք, զոյկան շատ չէ բանանի հլը խաղա։ Լավ, տեսեք։ Երշիկ էլ չենք դնում դրա վրա, բալ ես, քոնը սպանախովա։ Արակ, տղես, արակացրու, սիրունս։ Ուրեմն, քանի որ չի կարա թունա պիցան լինի առանց սոխի, Ալենը ստանում է լրացուցիչ բաղադրիչը, սոխը, հիմա սոխն էլ կշարի։ Համեմունքների կարիք չկա, որովհետև մենք էստեղ տեսակ ես պատրաստել էի Մարին առասոուսը, որի մեջ ամեն տեսակի համեմունք կա, ինչ պետք է պիցայի համար, զույգան սոխը Ինչ կա ինքը լծրեց, ամեն ինչից լծրել է, մենակ վախներս բերելա, սալամին հերույա թե չէ սալամի էլ էլ լծնելու։ Այ անգելին այնը, ինքը չնաս դժգոհ է, իրա պիցան ինքը հետի չեր ուսում։ Ումա երսի։ Հիմա սենց նկարենք մի հատ բոլորինը, էս Էլենինը սա, ճիշտ է պատրաստել, այդպես է լինում, էս Ալենինը, Այս զոյկայինն է, որ սուպեր պիցայա, այսի նորույթ է իտալական խոհանոցում, նորույթ պիցայա, պիցա զոյա, այս էլ անգելին այնը, դե ինչ հիմա հերթով դնում ենք, առաջին ումն եմ դնում ջերոտ։ Ալենինը, Ալենինը, Ահա, ուրեմն, արդեն հավաքեցինք դրածա, նստել են երեխեքը, Ալենից պատրաստած, թունա ձկով պիցան արդեն պատրաստա, տեսեք ինչքան լավ է, ստացվել բարակ, տակը լավ եփված, շատ նուրբ դե խմորնի ձյալական խմորա պիցայի համար, արդեն երկար տարիներ է պատրաստում եմ այդ խմորով, մի խոսքով, հիմա կփորձեն, բոլորս այսինքն կփորձեք այս պիցան, հետո ուզում էի բոլորը պատրաստենք նոր, բայց մտածեցինք այդպես շատ կլինի, չեն իմանա որը ուտեն, հերթականությամբ կբերեն հիմա հաջորդը պանրով պիցան է գալու։ Հա, անգել իր ձայնը տալիս է Ալենին, լավ, հիմա վերցնում ենք, ուտում ենք, ես սոկերը կլցնեմ, մինչև մյուսը գա, ասում ենք Ալենին, բրավո Ալեն, ահա, այս էլ անգելինայի պիցան, մի հատ տեսեք, մարգարիտան, ես մարգարիտան, ինչ լավն է, մի հատ նայեք իսկապես, հիմա անգելինային էլ ասենք բրավո, հիմա կպրատենք, ահա, այս էլ անգելինայինը, տեսեք էլի շատ բարակ, շատ լավ եփված, սա էլ Էլենի սալամի պիցան, տեսեք համաչափ գեղեցիկ, կարմրած, տակն էլ լավ եփած, այսպես, հիմա ես էլ կտրենք փորձենք, մինչև հիմա կերածները, որ երկու տեսակն էլ շատ համով էր, բոլորս էլ շատ հավանեցինք, չէ, համով էր, հիմա ես էլ կտրենք ուտենք, միջև զոյկային է թողել ենք վերջում, հիմա բերեմ տեսեք զոյկան էդ քան ինչ էր տանջվում, դու ինչ էիր սարկում, ես բերեմ թող տեսնեն, եվ ահա վերջինը զոյկային է, զոյկա դու ինչ ես սարկել, սրտիկ, տեսեք սրտիկ պիցայ է սարկել ու ամեն ինչ լցրել է, այսի միքս պիցա զոյա է, ամեն ինչ կա մեջը, իրա փորձասները բոլորը փորձես ես փչացրել է, այս վերջինն է, հիմա կտրում ենք, ես էլ ուտենք, համոզված ենք, որ ես էլ է համեղ ու ասում ենք ապրեն բոլոր բալիկները, ներս արդեն նշեցի, մենք պատրաստեցինք, փորձեցինք, 4-ն են շատ համեղ էր, հուսով եմ ակտիվ կլինեք մեկնաբանություններում, կգրեք արդյոք ձեզ դուր եկավ թե ոչ, մի խոսքով այսօրվա համար էլ այսքանը, իսկ սա էլ վերջում արդեն իմ պատրաստած, որ մի փոքրի գունդ էր մնացել, ես էլ էսպիսի համեղ հաց եղավ, ես էլ մամայի պատրաստածը, բալիկների պատրաստածը եւ մամայի պատրաստած փոքրիկ հացիկը, ահա այսպես, ես էլ մեր այսօրվա ուրախ հետաքրքիր հոլովակը, դե ինչ կհանդիպենք առայժմ։